Կենդանի ձայնադարան։ Բարև սիրելի ռադիոլսող, ես գիտեմ, որ դու նվիրյալն ես հանրային ռադիոյի բոլոր հաղորդումներին, հատկապես այս հաղորդմանը, որովհետև այն կոչվում է կենդանի ձայնադարան, և այսօրվա առիթը ներկայանում է մեզ մի նշանավոր երաժշտի կապակցությամբ, ով հայկական դդուկահարական արվեստը հասցրեց ամենաբարձրագույն աստիճանի, պրոֆեսիոնալիզմի, ով իր ստեղծագործական գործունեությամբ եղավ ուղղորդող հետագա բոլոր դդուկահարների համար։ Սա դպրոց էր, բարձրագույն դպրոց, նրա յուրաքանչյուր կատարումը, որ նշանավոր հետք թողեց ոչ միայն մեր հիշողության, այլև ռադիոյի ոսկե ձայնադարանում։ Այսօրվա մեր համերգը նվիրված է հենց Վաչե Հովսեփյանին, որի համար այսօր ստուդիայում է հանրային ռադիոյի Արամ Մերանգուլյանի անվան ժողովրդական գործիքների վաստակավոր անսամբլը Աշոտ Պետրոսյանի դիրիժորությամբ, ղեկավարությամբ և իմ գեղարվեստական ղեկավարությամբ։ Համերգին կմասնակցեն երիտասարդ երգիչներ, ովքեր իրենց նվիրվածությամբ մեզ կտանեն դեպի այն հետաքրքիր դաշտը, ուր միշտ հնչում էր Վաչե Հովսեփյանի աննման երգերը, իսկ թե ինչպիսի երաժիշտ էր, ես երբեք չեմ մոռանա, և յուրաքանչյուր երաժիշտ, ով այսօր նստած է անսամբլում և աշխատել է նրա հետ, երբեք չեն մոռանա այդ նվիրված արվեստագետին։ Ես չեմ հիշում որևէ փորձ, որ ուներ նաև ընդմիջում, և բոլորը պետք է հանգստանային, որովհետև իսկապես պետք է հանգստանային առաջի ժամի աշխատանքից և լցվեին երկրորդ ժամին, Վաչե Հովսեփյանը երբեք դուրս չէր գալիս միջանցք, մնում էր իր նստատեղին, իր տեղը, իր պուլտի առջև, իր գործիքով և անընդհատ նվագում էր, ճշտում, ուղղում, գրագետ աստիճանի հասցնելով յուրաքանչյուր ֆրազ և իհարկե պտպտում միտք, երաժշտական միտք, որ հետո ես հասկացա, որ նա այնպիսի բաներ է նվագում, որ երբեք չեմ լսել, ուրեմն նա պատրաստվում էր նաև ստեղծագործել։ Հենց այդ կտորներն էր, որ նա կարողանում էր փորձի ժամանակ ճշտել։ Այս ֆրազն է ճիշտ, թե շարունակությունը, ինչպես անի, որպեսզի կարողանա երգը ամբողջանալ և դառնալ հրաշք ստեղծագործություն, և նա հասնում էր իր նպատակին։ Բարի հիշողություն Վաչե Հովսեփյանի անմոռաց անվանը և ձեզ վայելում նրա ստեղծագործությունները։
աղջիկներ Մշտադալար այգեստանի անուշոտ ծաղիկներ Դուք մեր հպարտ դյունագագատ Արարատին նայեցեք Նրա նման վեհանարատ ձեր սերը միշտ պահեցեք Նրա նման վեհանարատ ձեր սերը միշտ պահեցեք Ձեր սերը միշտ պահեցեք Եղեք հավետ հավատարիմ Դուք ձեր սիրո սուրբ խոսքին Թե մեծ կյանքի ճանապարհին Մի պահ տխրի ձեր հոգին Դուք մեր հպարտ դյունագագատ Արարատին նայեցեք Նրա նման վեհանարատ ձեր սերը միշտ պահեցեք Նրա նման վեհանարատ ձեր սերը միշտ պահեցեք Ձեր սերը միշտ պահեցեք Ուր էլ գնաք մեզ հետ եք դուք Հայաստանի աղջիկներ Ինչ են ձեր դեմ սարի ծաղիկ Երկնի անմար աստղիկներ Դուք մեր հպարտ դյունագագատ Արարատին նայեցեք Նրա նման վեհանարատ ձեր սերը միշտ պահեցեք Նրա նման վեհանարատ ձեր սերը միշտ պահեցեք Ձեր սերը միշտ պահեցեք Նրա նման վեհանարատ ձեր սերը միշտ պահեցեք Ձեր սերը միշտ պահեցեք Ես երբեք չեմ մոռանա նրա երեք երգերը հատկապես Ես հավատացի, երեքնուկ և վերադարձիր Իդեպ վերադարձիր երգը ինձ հետ շրջեց աշխարհի լավագույն բեմահարթակներում Հնչեց Կարնեգի հոլում Հնչեց Միացյալ Ազգերի կազմակերպության Համարշելդի անունը կրող դահլիճում Թաուն հոլում Հնչեց Լոնդոնի մեծագույն դահլիճներում Հնչեց Բուենոս Այրեսի Կոլոն թատրոնում Հնչեց նաև Մոսկվայում, Բեյրութում, Փարիզում և ամենուրեք Այդ ստեղծագործությունը մի առանձին ջերմությամբ եմ ես կատարել, որովհետև երբեք բացակայ չեղավ իմ երգացանկից յուրաքանչյուր շրջագայության ընթացքում յուրաքանչյուր համերգ ես ավարտեցի Վաչե Հովսեփյանի աննման վերադարձիր երգով կհոգնես
կկասազես աշխարից դարձիր ինձ մոտ վերադարձիր դու նորից ցավոց սիրտս միայն քեզնով է կամենալ նավերստին քեզ տանջել ցավոց սիրտս միայն քեզնով է շանչել չի կամենալ նավերստին քեզ Եթե բախտն ու վայելքները քեզ ժպտան օտար մարդիկ քեզ իրաբար ողջույն տան գուցե ես լան բախտիդ համար Սակայն դարձիր, վերադարձիր դու նորից Գուցե ես լավ բախտիդ համար Սակայն դարձիր, վերադարձիր դու նորից Բախտիդ համար